Սատանայի թագաւորությունը շատ գրավիչ է, սիրելիներ։ Այ երբ որ մենք անցնում ենք եկեղեցիների կողմով, պարզ շինություններ են, չէ՞։ Ոչ մի ավելորդ գրավչություն չունի ինքը, գովազդներ չկան, հրավերներ չկան, բարձր երաժշտությունով չեն հրավիրում, բայց երբ որ անցնում ես խաղատան կողքով, ամբողջը գեղեցիկ լույսերով լուսավորված, հրապուրիչ, քեզ ուտելիք են առաջարկում, նույնիսկ ամերիկյան Լաս Վեգաս քաղաքում քեզ հյուրանոց են տալիս, խմիչք են տալիս, որ դու ուտես, խմես, զգացողությունդ կորցնես, որ դու այստեղի բնակիչ ես, այս խաղատունը քո տունը չէ, բայց դու այն քո տունն ես դարձնում եւ մնում ես այդտեղ, քո ամբողջ ոչ միայն ունեցվածքն ես կորցնում, պատիվդ ես կորցնում, ընտանիքդ ես կորցնում եւ դառնում ես ինչ՝ աղքատ ու թափառական այս աշխարհի մեջ, եւ հետո դառնում ես ստրուկ, խոզ արած ասնող այս աշխարհի մեջ։ Ուրեմն այսպես է սատանայի թագաւորությունը։ Միշտ գեղեցիկ գովազդներով գրավում է։